Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 34։ Կտարիք գործողությունները առաջարկված խայլաշարին համապատասխան։ Մտապահիր որևէ մի անիշ թիվ։ Բաժիր այդ թվի երրորապատիկը, այսինքն բազմապատկիր 3-ով։ Արդյունքին գումարիր մտապահած թվի կրկնապատիկը։ Եկեք նայենք, մտապահել եյլ 7 թիվը, երրորապատկել այսինքն բազմապատկել եյլ 3-ով՝ ստացել 21, ապա Մտապահած թվը 7 ն էր։ Դրա կրկնապատիկը կլինի 2 անգամ 7-ը։ 2 անգամ 7-ը գումարել է ստացված 21-ին և ստացել 35։ Արդյունքը փոքրացրու 5 անգամ։ 35-ը բաժանել է 5-ի։ Պատասխանը համեմատիր մտապահած թվի հետ։ Պատասխանը 7 ն է, 7-ը հավասար է 7-ին։ Խնդրի գաղտնիքը հաշկանալու համար փորձիր մտածել այսպես։ 7 * 3 * 7 + 3 * 7-ի գումարած 2 * 7 = 5 * 7-ի։ 5 * 7-ը բաժանած 5-ի հավասար է 7-ին։ 7-ը հավասար է 7-ին։ Մտապահիր որևէ մի անիշտ թիվ։ Հաշվիր այդ թվի քառապատիկը։ Ենթադրենք մտապահել ենք 4։ 4 * 4 = 16։ Քառապատիկը 4-ն է։ 4 անգամ բազմապատկելու ենք քառապատիկը ստանալու համար։ Արդյունքին գումարի մտապահած թվի հնգապատիկը։ Մենք մտապահել ենք 4։ 4-ի հնգապատիկը կլինի 4 * 5 = 20։ Արդյունքը փոխրացրու 9 անգամ։ 20-ը գումարենք 16, կստանանք 36։ 36-ը բաժանած 9-ի հավասար է 4։ Պատասխանը համեմատ իր մտապահած թվի հետ։ Մենք մտապահել ենք 4 թվան՝ վażություն 202, լրացրու աղյուսակը։ Մենք ունենք գործողություններ, որը պետք է քայլ առ քայլ կատարենք։ 8-ը բաժանած ի՞նչ թվի պետք է բաժանենք, որ ստանանք 2։ 8-ը կբաժանենք 2-ի, կստանանք 4։ 4-ը կգրենք մեջտեղին։ Վանդակում 6-ը բաժանած ի՞նչ թվի պետք է բաժանենք, որ ստանանք 2։ -ի. Իմանալու համար 6-ը կբաժանենք 2-ի կստանանք 3։ 3-ը կգրենք մեջտեղի վանդակում։ Ապա 6-ը կբաժանենք 3-ի կստանանք 2 կգրենք մեջտեղի վանդակում, իսկ որ թիվը պետք է բաժանենք 6-ի, որ ստանանք 8։ Իմանալու համար պետք է 8-ը բազմապատկենք 6-ով։ 6 * 8 = 48 կգրենք առաջին վանդակում։ 48-ը ի՞նչ թվի պետք է բաժանենք, որ ստանանք 6։ Իմանալու համար 48-ը կբաժանենք 6-ի, կստանանք 8 կգրենք դատարկ վանդակում։ Նույն ձևով կլուծենք b գետի աղյուսակը։ 36-ը բաժանած իմանալու համար բաժանարարը պետք է քանորթը բազմապատկենք բաժանարարով։ Պետք է բաժանենին բաժանենք քանորթին։ Եր 36-ը բաժանած 6-ի հավասար է 6, կգրենք դատարկ վանդակում։ 6-ը բաժանած 2-ի հավասար է 3, կգրենք ներքևի դատարկ վանդակում։ 9-ը բաժանած ինչի բաժանենք, որ ստանանք 3։ Նախ կբաժանենք 9-ը 3-ի եւ ստացված պատասխանը կգրենք մեջտեղի վանդակում՝ 3։ Վերևում մենք արդեն ունենք 6, հետեւաբար 6-ը կբաժանենք 3-ի եւ ստացված 2-ը կգրենք մեջտեղի վանդակում։ 36-ը կբաժանենք 9-ի եւ ստացված պատասխանը կգրենք մեջտեղի վանդակում 4-ը։ Բաժություն 203։ Քանի b-յալով է a-կետը միանում b-կետին։ Եկեք հաշվենք՝ 1 2 3 4 5, 1 2 3 4։ 4-կետով, 4 b-յալով։ 1 2 3 մեջ արաբերակում 3 պեկյալով վարժություն 204 երրորդ դասարանում սովորում են 17 տղա եւ 14 աղջիկ չորրորդ դասարանում տղաները այնքան են որքան երրորդում իսկ աղջիկները 4-ով ավելի են երրորդի աղջիկներից ընդհանը քանի աշակերտ է սովորում այդ դասարաններում միասին նախ Դա, եկեք գտնենք չորրորդ դասարանի աղջիկների քանակը Աղջիկները 4-ով ավելի են երրորդի աղջիկներից։ Իսկ երրորդում 14 աղջիկ է սովորում։ Հետևաբար 14-ին գումարենք 4 առաջին հարցով եւ կստանանք 18։ Մենք իմացանք, որ 4-րդ դասարանում սովորում է 18 աղջիկ։ Տղաների քանակը հավասար է, հետեւաբար այժմ կփորձենք գտնել աշակերտների ընդհանուր քանակը յուրաքանչյուր դասարանում երկրորդ հարցով 17-ին կգումարենք 14 եւ կստանանք թե քանի աշակերտ է սովորում երրորդ դասարանում կստանանք 31 իսկ չորրորդ դասարանում տղաների քանակը նույնն է հետեւաբար 17-ին կգումարենք մեր ստացած 18-ը եւ կիմանանք թե քանի աշակերտ է սովորում երրորդ դասարանում երրորդում սովորում է 35 աշակերտ Երկու դասարաններում միասին աշակերտների քանակը իմանալու համար պետք է 35-ին գումարենք 31։ Պատասխանը կարծոմ 66-ն կգրեմ։ Բ՝ տարբերակը։ 10-րդ, 11-րդ և 12-րդ դասարաններից յուրաքանչյուրում սովորում են 14 աղջիկ և 16 տղա։ Ընդհան Total քանի աշակերտ է սովորում այդ դասարաններում միասին։ Նախ եկեք գումարենք եւ parzանք թե յուրաքանչյուր դասարանում քանի աշակերտ է սովորում։ 14-ին կգումարենք 16, կստանանք 30։ Իսկ քանի որ երեք դասարաններում հավասար քանակությամբ աշակերտներ կան, ապա այդ 30-ը կբաշխենք 3-ով եւ կիմանանք, որ երեք դասարաններում միասին սովորում է 90 աշակերտ։ Վարժություն 205. Լրացրու ազատ վանդակները։ Մենք հիշում ենք, այս տարբերակով վարժությունները կատարելիս, եթե ներքևից բարձրանում ենք, վերև կատարում ենք գումարման գործողություն, իսկ եթե վերևից իջնում ենք ներքև, ապա կատարում ենք հանման գործողություն։ Գեքեք առաջին տարբերակը փորձենք լուծել։ 1500-ին գումարենք 1500, կստանանք 3000։ Կգրենք վերևի վանդակում։ Դarciալ 1500-ին գումարենք 1500, կստանանք 3000-ը կգրենք երկրորդ վանդակում, ապա 2-3000-ները կգումարենք իրար եւ 6000-ը կգրենք վերևի վանդակում։ Բ տարբերակում 2000-ին կգումարենք 500, կստանանք 2500, կգրենք վերևի վանդակում։ Ապա վերևից ներքև քիչնենք։ 5000-ից կհանենք 2500, կստանանք 2500, կգրենք աճ կողմի վանդակում։ Եվ 2500-ից կհանենք 500, կստանանք 2000 կգրենք ամենաներքևի աչ վանդակում։ Գ տարբերակում գործողություն ենք կատարելու վերևից դեպի ներքև։ 7000-ից կհանենք 2000, կստանանք 5000 կգրենք աչ կողմի վանդակում, 2000-ից կհանենք 1000, կստանանք 1000 կգրենք ներքևի մեջտեղի վանդակում, և 5000-ից կհանենք 1000 Կստանանք 4000 կգը գրենք աչ կողմի ներքևի վանդակում։ Վարժություն 206. Հաշվիր արտահայտության արժեքը՝ គիրառելով գումարման հատկությունները։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 207։ Նշված թվերից ընտրիր այն թիվը, որոնց տեղադրելով վանդակի փոխարեն կստանաս ան հավասարություն։ 444-ը փոխրեմ։ Նախ նայում ենք հարյուրակներին։ Քանի որ ունենք նաև երկնիշ թվեր, հետեւաբար 444-ը չի կարող փոքր լինել երկնիշ թվերից։ Նշանակումը ընդրյունը կատարելու ենք երանիշ թվերի մեջ։ Ընտրելու ենք այնպիսի թիվ, որի հարյուրյակը 4-ից բարձր է։ Օրինակ 870-ը, 777-ը, 555-ը։ Եվ կգտնենք 444-ը փոքր է 870-ից, 444-ը փոքր է 777-ից։ 444-ը փոքր է 555-ից։ Բ տարբերակում պետք է ընտրենք 333-ը մեծ է, այսինքն ընտրելու ենք այն թիվը, որը փոքր է 333-ից։ Գ երանիշ թվերից ընտրելու ենք միայն այն թիվը, որի հարյուրյակը կամ 3 է, կամ 3-ից փոքր։ Մենք ունենք այդտեսի միայն մեկ թիվ՝ 324-ը։ Քանի որ 324-ի տասնյակը 2-ը փոքր է 333-ի տասնյակից, հետևաբար թիվը համապատասխանում է վարժության պահանջին։ 333-ը մեծ է 324-ից։ Երկնիշ թվերը հագիստ կարող ենք գրել, որովհետև դրանք հարյուրյակցունն եւ միանշանակ փոքր են 333-ից։ 333-ը մեծ է 324-ից, 333-ը մեծ է։ 55-ից 333-ը մեծ է 99-ից